գնում ենք Դիլիջան ծնունդ նշելու։ Ճամփին մի հատ Ալա Լևոնյանից կատարմամբ վայելում ենք Սևանը ու շարունակում ենք ճանապարհը։ Տեղ հասնելուն պես սկսում ենք մեր աստվածային պարերը, բնականաբար ալկոհոլի հրաշալի ազդեցության տակ։ Հետո խորոված ենք տենում, հարձակվում ենք վրեն։ Ինձ աբյուզ են անում, ես տես նեղանում եմ, գնում եմ տենց պատի տակ եմ կանգնում, ու այնտեղ եմ շարունակում ուտել։ Նյամ նյամ նյամ։ Ու էլի աստվածային պարեր։ Փերֆորմենսը կոչվում է Ռապունցելը բաշնյայում։ Երեկոյան թռցնում ենք Հոբելյարին ու մարմրից ցրվում ենք Բաբայանել։ Առավոտը զարթնում ենք, որոշում ենք սարերի մեջտեղ մի քիչ դեպրեսիվ տխուր բաներ լսել։ Գեղեցիկ սիրո պատմություն տխուր վերջաբանով։ Ու ցնցում ենք սարերը մեր լեգենդար պարով։ Պարին չի դիմանում եղանակը և սկսում է արտասվել երկինքը, բայց այդ ինձ չի խանգարում, մենք շարունակում ենք մեր աստվածային պարերը։ Հավաքվում դուրս ենք գալիս, ճանապարհին մտնում ենք Հրազդանում մի հատ կաֆե, ժղևիա դուշաշի ենք անում։ Ու այսքանով եզրափակվում ենք, հետ ենք գալիս տուն։ Իմ պարի անսամբլին միանալու համար մեկնաբանություններում դրեք պլյուս նշանը։